Աստված նարարեց այս աշխարը, հետո նա ստեղծեց Ադամին։ Ադամի մի կողից էլ ծեփեց նա կամակոր մի կնոջ Եվային, ոսկորն այդ խրվեց կոկորդին։ Սետավի կինը ամեն ինչ կարող է, կինն ամեն ինչ է կարող, կինը ամեն ինչ կարող է, կինն ամեն ինչ է կարող։ Հենեկը կասի տղամարդը, և կանայք են իրեն ենթարկվում։ Սուտ է, կեղծիք է, դա ճիշտ չէ, հակառակն է իրականում, հակառակն է իրականում։ Սենապի կինը ամեն ինչ կարող է, կինն ամեն ինչ է կարող, կինը ամեն ինչ կարող է, կինն ամեն ինչ է կարող։ Հեքին ինչ որ բան պահանջում է, տղամարդս պիտի կատարես, միևնույն է իրենը անում է, միևնույն է պիտի պարտվես, միևնույն է պիտի պարտվես։ Սելավի կինը ամեն ինչ կարող է, կինն ամեն ինչ է կարող, կինը ամեն ինչ կարող է, կինն ամեն ինչ է կարող։ Աստված նարարեց այս աշխարը, հետո նա ստեղծեց Ադամին։ Ադամի մի կողից է կերտեց նա կամակոր մի կնոջ Եվային, ոսկորն այդ խրվեց կոկորդին։ Սելավի կինը ամեն ինչ կարող է, կինն ամեն ինչ է կարող, կինը ամեն ինչ կարող է, կինն ամեն ինչ է կարող, կինը ամեն ինչ կարող է, կինն ամեն ինչ է կարող։